Յուքոմը եւ Armenia TV-ն ներկայացնում են Բարի երեկո աշխարհի ամենաընտիր հերոստադիտողներին Ձեր հերոստաէկրանների առաջ դուք տեսնում եք հայկական հերոստատեսության պատմամշակութային ամենամեծ ժառանգություններից մեկին Այսինքն համեստագույն ինձ, այո, ես եկել եմ ասելու, որ այսօր այստեղ երրորդ եթերաշրջանի ընթացքում առավելագույն միավորներ հավաքած երկու զույգերից մեկին մենք ճանապարհելու ենք Թունիս, իսկ մյուսին հետ տուն կարանտին։ Ու հիմա բոլորով եկեք վերջին անգամ այս եթերաշրջանի ընթացքում ասենք միասին երկիր Դերասան ես թե պարող ես, երկիր թե կարող ես, պատքանդող ես թե շարող ես Երկիր թե կարող ես, լույս վառող ես թե մարող ես, երկիր թե կարող ես, աշխատող թե ալարող ես Երկիր թե կարող ես, ավերող թե արարող ես, երկիր թե կարող ես, հանձնվող թե պայքարող ես Երկիր թե կարող ես, ուսանող ես թե բարող ես, երկիր թե կարող ես, շատ իներտ ես թե լարող ես Երկիր թե Երկիր թե կարող ես Երկիր թե կարող ես Երկիր Տեղեկացնենք, որ ընդհանուր եթերաշրջանի արդյունքներով եզրափակիչ հասած եւ հաղթած զույգը իր հանգիստն անցկացնելու է Թունիսում Իսկ այսօր միմյանց հետ մրցելու են Սարգիս Ավետիսյան Լիդուշիկ եւ Անահիտ Շահբազյան Գրիգոր Դանելյան զույգերը Իսկ հիմա դիմավորեք մեր եթերաշրջանի կրկնակի զոհերին Մասնակիցները
Dance Studio-ին եւ իհարկե սկսում ենք երկիր, թե կարող ես մրցութային հատվածը մեր հաղորդման սկսում ենք մեր գործընկերոջ մասին հիշեցնելով։ Մեր հաղորդման գործընկերն է ձեր ժամանակի մասին մտածող ու գնումների գործընթացը առավելագույնս հեշտացնող Supermarket.am-ը։ Պատվիրեք ձեզ անհրաժեշտ ցանկացած ապրանք մատչելի գներով on-line եւ ստացեք off-line այդ ապրանքը առանց մի հատ ով քաշելու այն էլ անվճար, այո, քանի որ Supermarket.am-ում առաքումն անվճար է, կարող եք պատվիրել նաև զանգահարելով 011 555 Supermarket.am, երբ գնումներ կատարելը պարզ է և հաճելի։ Իսկ հիմա մի հատ մեր հաճելի հյուրերին մի հատ ծափարեք, ովքեր որ հասել են եզրափակիչ, դա կատակ բան չի, եզրափակիչ, հլը մի հատ ավելի բարձր։ Իրենց ծափահարելուց բացի խնդրում եմ նաև ծափահարենք իմ այս գեղեցիկ տեսքի և այս եթերաշրջանի ընթացքում այդ գեղեցիկ շորերով ինձ համեմած Շերոյան բրենդին, Գեգամ Շերոյանի գլխավորությամբ շնորհակալություն այս հագուստերի համար փայլփլուն, իսկ մենք շարժվում ենք առաջ և առաջին դե ասա փուլը մեր եզրափակչում գնացի։ Դե ասա, այս փուլի ընթացքում թիմի մասնակիցներից մեկը կանգնում է այնպես, որ նրան տեսանելի լինեն էկրանին հայտնվող երգիչների կամ խմբերի անունները, իսկ մյուսը կանգնում է նրա դիմաց։ Կանգնած մասնակիցը փորձում է մտաբերել այնպիսի երգ, որը պատկանում է տվյալ երգչին կամ խմբին, երգում է այն։ Զուգահեռաբար մյուս մասնակիցը փորձում է կռահել, թե ում մասին է խոսքը։ Ամեն ճիշտ գուշակված անուն թիմին բերում է մեկ միավոր։ Յուրաքանչյուր մասնակցի տրվում է 60 վայրկյան ժամանակ բացատրելու եւ 60 վայրկյան անունը կռահելու համար։ Եզրափակիչ դե ասան, մենք սկսում ենք Սարգիսի և Լիդուշիկի հետ, նրանք այս եթերաշրջանի բացառիկ ռեկորդակիրներն են հենց այս փուլի, տեսնենք արդյոք նրանց կհաջողվի հաղթահարել իրենց իսկ ռեկորդը սահմանած, ծափահարություններն ու ժամանակ այսենց իրար հետ սկսվեցին։ Սիրուն տղա գնա, փորձին ծոր չի իմանա, համբույրը երեկվա, չեմ որանը Ճիշտ է։ Ես հուշեցի էլի, բայց այս հնարքով չենք լսել տենց բան քեզի շնորհ։ Այ, դենեժո։ Ոյ, լարվածություն կա։ Արարատ։ Արտո Թուժբոյաջան, ճիշտ է։ Այ, հաջորդ։ Պանտոմա Տամարա։ Ասեն Սաֆարյան, ճիշտ պատասխան։ Մեսինո Աշունը։ Ռուբեն Հաղթարյան։ Ճիշտ է։ Չգիտեմ, անցանք։ Uno։ Lasciatemi cantare. Adriano Celentano։ Adriano Celentano, ճիշտ է։ Մենք ենք ուսարերը մեր։ Ավելացրեցի ես։ Ուշը հիմա ես գնամ։ Արմո, ճիշտ է։ Մի քանի վայրկյան է մնացել։ Լավ տղայա, հայ տղայա։ Անահիտ Սիմոնյան եւ ավարտվեց ժամանակը։ Վատ չէր, ասեմ, ծափահարում ենք։ Եվ 8 միավոր դուք կարողանում եք վաստակել դե ասայի առաջին ենթափուլում, իսկ հիմա Գրիգոր եւ Անահիտ համեցեք։ Գրիգորը եւ Անահիտը այժմ իրենց ժպիտներից լարված տեսնում եմ, որ պատրաստ չեն, բայց դա մեզ համար միևնույն է։ Եզրափակչում դե ասան այժմ սկսվում է նրանց համար, գնաց։ Չունի աշխարհը քեզ նման։ Ռազմիկ Ամյան, ճիշտ է։ Խաչիկը, վաչիկը, հրաչիկը, քաջիկը։ Վաչիկ ասի, հա, չգիտեմ, հաջորդը։ Գիտես հաստատ։ Շալալալա, շալալո։ Բայց ինքը չգիտեմ։ Շալալալա։ Հաջորդը։ Ալոբոլոնից Արամեն Պետրյան, ճիշտ է։ Թոշխոր բդուդեկո, չութուղի հոբոչ նազար։ Նարանուն է ես է։ Նույնիսկ ինտանացիոն հուշում կար այդ երկի մեջ, ճիշտ է։ Հայա վալավալա, հեյ, հայա վալավալա, հեյ։ Այո, Սոնա Շագելջյան, ճիշտ պատասխան։ Սերա բույլի ծայգու։ Այո, Վալերի։ Հաջորդը։ Իսկ Մելաձե ես կասեք։ Հաջորդը։ Եվ այսպես։ Քրիստինե Պեպելյան, ճիշտ է։ Քեֆս տեսոր միլիոն։ Մարտին Մկրտչյան, այո, ձեր Մարտին Մկրտչյան, ճիշտ է։ Հաջորդը։ Վերջացավ եւ 8 միավոր հավասար խաղ է ընթանում։ Ես կթխեմ ալկագելը բերեք։ Շարունակվում
Փակում է դե ասա փուլը, այժմ հուշողի դերում է Սարգիսը, պատրաստ եք։ 60 վայրկյանը գնաց։ Девушка стопի Շախունց ճիշտ պատասխան։ Անցանք Մեղր թողի չեսնի, թե ուր մնաց սերը, ով չի ուզի կտվիչ դա Շպրոտ, այո, ճիշտ է։ Հա, լավ, անցանք Էդ էլ է ճիշտ։ Անցանք Մայա, կրասիվայա Արա Մարտիրոսյան, ճիշտ է։ Քեզ ինչպես ես կոչեմ Վարդուի Վարդանյան Վարդուի Վարդանյան, ապրես։ Տрошка моя, я по тебе скуч Անցանք Այս old school ռուսականներից փուլ է լիդուշ։ Լեյլա Սարգսյան, չէ, Այդա Սարգսյան։ Ապրես։ Այո, Այդա Սարգսյան ճիշտ է, մնաց 10 վայրկյան, մի լարվի, Սարգիս այդքան։ Անցանք։ Հետ բեր։ Մտածի, կարաս։ Դու գիտես այդ մի քանի վայրկյան է մնացել։ Ալեգրովա։ Իրինա Ալեգրովա ճիշտ պատասխան եւ ավարտվեց ժամանակը ծափահարություններ Սարգիսին եւ Լիդուշիկին։ Շարունակում ենք դեասափուլը կրկին Գրիգոր եւ Անահիտի հետ չչարաշահեմ իմ համբերությունը գնաց։ Անցանք։ Խենթ։ Վարդան Սարգսյան։ Ճիշտ է։ Խենթ ճիշտ պատասխան։ Լադասիդահան, բակլաջան։ Լադասիդահան վստահ ասեց։ Տիմոթի, ճիշտ է։ Անցանք։ Մանկա պարտեզ մնաց բարով։ Նանուլ։ Սրտանց ասեց, դե ճիշտ է։ Ջեքսոն շարժումներով մի քիչ, բայց հաշվում Լիլիթ Կարապետյան։ Հավատում եմ։ Սիրուշով, մնաց 10 վայրկյան, շադիր գնաց։ Ես գնում եմ Հասմիկ Կարապետյան։ Այո, եւ փակում է դուռը իր հետևից։ Ով մեր հետ ատանան, բայ մորացա, անցանք։ Ախպերս ու ես։ Թաթուր։ Չգիտեմ, թաթուր ուրիշ բան։ Գրիվ են գնում ախպեր։ Հա, եթե ասեմ, կասեմ։ Եթե ասես ոչ, ավարտվեց ժամանակը եւ 7 միավոր հավասարագույն խաղը ընթանում։ Ես ամփոփում եմ դե ասա առաջին փուլը եւ այսպես 15 հավասար միավորներ անաղարտ հայերենով ասած նիչա է առայժմ, իսկապես շատ մրցունակ արժանի եզրափակչին արժանի մասնակիցներ մենք ունենք, իսկ հիմա շարժում ենք առաջ եւ երկրորդ փուլը մեզ մոտ ամփոփող է, որը կոչվում է Ջուլիա Ռոբերտ։ Ջուլիա Ռոբերտս։ Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ երգելը խանգարող հատուկ հարմարանքով։ Նա պետք է փորձի կատարել ականջակալներում միացրած երգերը այնպես, որ դիմացի մասնակիցը կռահի այն։ Յուրաքանչյուր ճիշտ գուշակված երգի դիմաց թիմին կտրվի 1 միավոր։ Այս փուլի համար թիմերից յուրաքանչյուրն ունի 90 վայրկյան ժամանակ։ Ջուլիա Ռոբերտս փուլը մենք սկսում ենք Գրիգորի եւ Անահիտի հետ, ես ասեմ, որ սուպերմարկետ KTM-ի մեր գործընկերոջ կողմից դուք ունեք հնարավորություն հավելյալ 2 միավոր վաստակելու, եթե այս պենոպլաստե զանգվածի մեջից գտնես 5 պինգ-պոնգի շարիկները Անահիտ ջան զուգահեռ գուշակելուն։ Կարծում եմ ամեն ինչ պարզ է, գնաց ժամանակը։ Խալամբի, կակայս վերգակիան։ Չգիտեմ, հետո։ This is laka Էմի։ Չկա ոչ մի բան մեջ։ հարսներ։ Ճիշտ է։ Ալալեմոնյան։ Ճիշտ է։ Orkestre, եթե տեսան առած քեզ տանջը։ Հայկո։ Չկա ոչ մի Հայկո։ Կակա արդարա մեկ գտավ։ Անդրե, պատվում է իրան այս տղան դու։ Չգիտեմ, հայտո։ Հեսա։ Այ կորավ։ Լիլիթ Հովանեսյա։ Հաջորդը։ Չես անում գո։ Ես չգիտեմ, հաջորդը։ Չեմ ֆիքսում։ Ուրիշ երկը Շարլ Ազնավուր։ Շարլ Ազնավուր, ճիշտ է։ Հասկալի
կեցես։ Չես գար սիրելիս։ Ինչ ես երկում։ Հաջորդը։ Ինձ ամենակայֆը որ ընթացքում փոս։ Բանը, Եգոր Գրիտ։ Եգոր Գրիտ չի։ Ոչ։ Սխալ է եւ 6 միավոր կարողանում եք վաստակել։ Ոչ կակոյ մուշինա ինձ դուր էր գալիս որ ընթացքում գոքորը երկվում դու ասես փոշին լսում ես բերանքներ չել կարում փագի խեղճը։ Ծափահարությունները հանձնուրած այս խաղի համար Ջուլիա Ռոբերտս փուլը մենք շարունակում ենք Լիդուշիկի եւ Ժպտերես անկախ իրենից Ժպտերես Սարգիսի հետ ես ահա բացեմ հնարավորությունը սուպերմարկետ.am-ի կողմից ընձեռած որպեսզի դուք վաստակեք հավելյալ 2 միավոր 90 վայրկյան դուք ունեք այս փուլում գնաց Հովսում Արահասնչիցա դա անցան Ատի բատի Ինձ հարդի աշխարհը ջան ալեզ Ցաման մի աշխարհ է Արամ ասացին Ահա անցան Յադարիցիացա անցան Չկույտիկ Յորգանց Մարտի Յորգանց ճիշտ պատասխան Աղջիկ չղջիկ է, ցերեկները չկար 3 ճիշտ է Նու աշվում եմ որտեղ մի քանի օկումը չինակ հասկացել Հրսեր չեկա Անցան Չէ, ես եմ, բայց ես Աշխարհը Էրիկ Էրիկ Կարապետյան, ճիշտ է Անցան Լկա Ռիթմակ Ճիշտ է Ես պաշուսնա Եգոր Կրիգ Արի, էլի լա Ռեինկարնացիա Ճիշտ է Քեզ սիրելի է, հետ աղ սիրելիս գալու է Միրանց Արուկյան Միրանց Արուկյանը միշտ ճիշտ է Քանի Սարո? Էնեկա Սևակ խանը Իսան է Հայաստանի աղջիկներ Իվետա Մուկուչյանը ճիշտ է մի քանի Երազանքների Արևիկ Արևիկ ճիշտ է և 10 միավոր դուք վաստակում եք այս փուլում 3-3 պատասխանը ես չեմ հաշվում քանի որ մի քանի հոգի ճիշտ պատասխանն է քանի որ եզրափակիչն է մի քիչ խստոտ է Սարգիսյան Ծափահարություններ Լիդուշիկին և Սարգիսին մենք շարժում ենք առաջ Շտապում եմ ամփոփել նախորդ 2 փուլերի արդյունքները 21 միավոր ունեն Գրիգորը և Անահիտը 25 միավորով առջևում են Սարգիսը և Լիդուշիկը և հատուկ եզրափակչի համար այժմ մի նոր փուլ եմ ես աղաղակում որը կոչվում է Երգիր ինքդ Երգիր ինքդ Այս փուլում ամեն թիմից մեկական մասնակից խաղում է մրցակցի հետ Զուգահեռաբար էկրաններին հայտնվում է որևէ առարկայի կամ գործողության պատկեր Մասնակիցները պետք է փորձեն հիշել այնպիսի երգ, որտեղ օգտագործվում է պատկերի անվանումը Առաջինը սեղմեն կոճակը և կատարեն այն Սխալվելու դեպքում մրցակիցը կարող է շարունակել խաղը Յուրաքանչյուր ճիշտ գուշակված երգ թիմին բերում է 1 միավոր Նախքան Երգիր ինքդ փուլը սկսելը ես ուզում եմ հիշեցնել մեր գործընկերոջ մասին Չիպսելա 3D ընկերությունը ունի նորույթ Hello Panda քաղցր ձողիկներ այն էլ 5 տարբեր համերի կիտրոնի, անանասի, բանանի, ելակի և դասական Վերցրեք մեծ կամ փոքր տուփերից մեկը բացեք և քաղցրացրեք Երգիր թե կարող ես հաղորդաշարը էլ ավելի Hello Panda մենք էլ քեզ ենք սպասում Շնորհակալություն Չիպսելա 3D ընկերությանը, իսկ հիմա պատրաստ եք կանոնները ես ընթացքում բացատրել եմ ձեզ Սեղմելուց հետո մի քանի վայրկյան եմ ընդամենը տալու կողմնորոշվելու համար, եթե չերգեցիք այդ նկարով համապատասխան երգ, Պիրիխոտ խոդը ասաց Յակուբովիչի։ Գնացինք։ Ով էր, դու ես։ Մարտունա կարտոլը, ոսկուցելական, մարտունա կարտոլը։ Ես տրեցի, բայց օքեյ է։ Ես տալիս եմ իրան, իմ ձեռի վրա սխմեց, բայց օքեյ է։ Գոքորի անաղարտ ձերքերը։ Լավ, արի մյուսը ես տենց անեմ, էլի։ Չէ, լավ, մի վիճվեք տղաներ։ Հիմա ես ուշադիր կնայեմ, արդեն Ծաղիկներս ում նվիրեմ, ծաղիկները իմ սիրո։ Համաձայն եմ շատ քո սիրո ծաղիկների հետ։ Հաջորդ նկարը։
Ավլեմ թափեմ փոշին Ավլեմը եւ ավելը նույն բառերը չեն, սխալ է, դու ես։ 1, 2, 3 Սիրուց ավել։ Լավն է Լավ, ավել պակաս կներեք, ոչ մեկըտ միավոր չեք վաստակում այստեղ, հիմա հաջորդը Ինչ, դու ես Նստել եմ ավտոն, Որ գնամ, յարիս մոտ ես մնամ Չգիտեմ, իրոք ես ավտո, յա Իշխան խաչատյա Բայց իրականում դու զիմ բառով պետք է երկեր, որտեղ սա կատակ եմ անում, ավտոն հաշվում ճիշտ պատասխան, հաջորդը Կարո ինչ անենք Դու մի հատ չինգաչունգ արեք, լավ, չինգաչունգը հաշվում եմ, 3-ից է Չէ, 1-ից է Արամուսի Հաջորդը Գոքորներ առաջինը Բարել եմ Մոմերս Իշտ է Այո, հրթիրային արագությամբ դղկացնող Գրիգորը ճիշտ պատասխանում է մոմերի հետ կապված երաժշտական առեղծվածը, հաջորդիվ գնացինք։ Ով էր։ Ես էի, բայց 1, 2, 3։ 1, 2, Արջին չէ քո անունը Կարամ ես ասեմ Չէ, ես կյանքում չեն ների արջուկն ու նապաստակը Մանուշակը Բայց ես արջուկ է, թե ինչ բանը, տասմանսկի ձյավլա, բայց ես կարամ սխալվեմ Հաջորդը Ով էր Ես էի, ասած ես էի Ասա Սիրո 1, 2 Չէ, ում աշուն է մեր սիրո աշունն է Հելա, դե ախպեր կատակ է կան Բայց խի աշուն Չէ Եսի կարող աշունը պայի չորասրեն գարունն են պրե արևին Տերևների մասն է Տերևները Այս առավոտ Ճիշտ է, աշուն Ինչ բան ես երկու Տերևները այս առավոտ Գնաց, հաջորդը ուշադիր եղեք Ծիրանից արը բարմից արջեղները տիրան Լավնա Եվ այսպես վերջին նկարը Սիրտս սրտիդ հետ կապեմ Յարոջան Ես ասում եմ բրավիսիմո Հիմնականում ասում եմ բրավո, բայց բրավիսիմո այս փուլը վերջացավ ձեզ համար ծափահարությունները Խնդրում եմ հեղեղեք այս անձնավորություններին Աղջիկներ Երկիր ինքը փուլը շարունակվում է 10 նկար, 10 միավոր կարող եք վաստակել Պատրաստ եք Հիմա տեսնենք թե ում ձեռքերն են ավելի արագ դղկացնում Գնաց Մի րոպե Դու էիր I like it, Ճիշտ Տեր Մյուս նկարը Ոչ, հավասարի Արագաձեռն Այո, ձերի սիրուն արարածներ և Արտոթուս Բեաջանի Պատրաստ եք Արդարությունը, որ մեկը մյուսի ձեռքի Պատրաստ Գնաց Կարմիր կապույտ իրանագույն Ասում ենք վերջ կակինագույն Լավ գունը քեզ հաղթեցի մի հատ Մյուսը Անկերց Վախ Так, Այն չենք անում, դու ես եմ հիմա կստանաս միավոր, ինքը կկործնի մատ Ասա, մի մտացի, 1, 2, 3 Անգլերեն չեն կարող, երկենք Անգլերեն էր, բայց նանանան անգլերեն չի Santa Claus is նետո Need to be fine to be Խապում Դիդուշիկ ջան կործրած մատով, բայց հնարավորություն ունես, գնաց Բայց մակի հետ եկավ Ոնց, կաղանդ պապի ինչ ես իշում 1, 2, 3 0 միավոր վաստակում է Զալիպի ռեակցիաներ Որը Բայց որը Բայց չեր գալի Իրոպե թաթա ջան մի հուշեք խնդրում եմ Շարժում ենք առաջ Արդեն կորցրեք միավորը, հաջորդը
ինքներ։ Էս ալագյազ արագացը տես բաները։ Ես այդքան ուժեղ չեմ սարից, կարող է Էլբրուսն է, կարող է Էրեբուսն է Անտարկտիդային։ Ինչ տվեք ես որոշեմ։ Շատ դուրս եկավ իհան, բայց իրականում սա որքան է նման է հիմալայներին, բայց արագացն է քարագագատ և դու ճիշտ ես և միավորը քոնն է։ Դա պատրաստ, հաջորդ նկարը, գնաց։ Խնդրեմ։ Խփել ես 1, 2, 3, խի էի խփում։ Գնաց նորից։ Ես երկում։ Երկի թողեք։ Իմ սիրտն է լալիս։ Հետո։ Ես անձրևանոց եմ հլը որ տեսնում։ Դենց։ Լավ, անձրևն էլա ճիշտ, բայց անձրևանոցով է եթե երկ ես մինչև 5-ը հաշվեմ, թեկուզ անգլերեն Ռիանայի երկը կաշվեմ։ Երեխեք, անձրևը ճիշտ էր հաշվում եմ, անձրևողը ճիշտ էր հաջորդ եմ։ Աղբերս հետո կխոսեմ ես առանձին։ Հաջորդը պատրաստ ձերքերը հավսար, զգաստ մյուս նկարը։ Դու ես։ Успехов, радость и веселья. Happy birthday, նույնպես ճիշտ պատասխան է։ Անահիտ ջան, խնդրում եմ։ Ես հետ խփում եմ մատերի ջարդումը լիդուշիկը։ Դե լիդուշիկը։ Դե ինչ անեմ ես կողմից խփեմ որ տենակ Դե լիդուշիկը շատ ուժեղ է, գիտես չէ, լիդուշիկը լասո։ It's a leadership time now։ Դող։ Հաջորդ նկարը եւ այսպես հավսած գաս հաջորդ նկարը։ Ճանապարհ կոնե մեկ-մեկից Հայաստանում սենց ճանապարհ չկա չեմ հաշվում, չէ հաշվում եմ լավ պատակ է բայց hopefully այսպիսի որակով ճանապարհներ կլինեն նաև Հայաստանում հաջորդը 1, 2, 3 հավսած գաս ոյ 1, 2, 3 դու ես Հարսանիք է լինելու Ճիշտ է Էնպես որ մի տապ եք խփել, մտածեք նոր, պատրաստ եք, ձերքերը, Դե հեռու քեզ ենք խփելու, ռուկի պաշվամ, 1, 2, 3, մյուս նկարը, Կար, мне надоели эти карусели, Արա Մարտիրոսյան, надоели эти Դա ճիշտ է ասում, բայց դու ասելու էր կանգնիր կյանքիս կարուսել, չէ? Դե իմ եմ Վերջին նկարներ և վերջին ծափահարությունները ուղղված դեպի այս գեղեցիկ պարմանուհին, ծափահարություններ, շնորհակալություն։ Հաշիվը ցույցում այնտեղից ես ամփոփում եմ նախորդ բոլոր փուլերի արդյունքները եւ այսպես 34-29 օգուտ Լիդուշիկի և Սարգիսի 5 միավոր ընդամենը տարբերությունը, բայց դա ոչինչ է մեր հաղորդման շրջանակներում մենք այսպես ծիծաղում ենք այդ տարբերության վրա, քանի որ առջևում երաժշտական ջրցանն է։ Երաժշտական ջրցան։ Այս փուլում մասնակիցները հերթականությամբ կկատարեն որևէ երգ, էկրանին տեսնելով երգի բառերը, որոնք տեղ-տեղ բաց են թողնված։ Նրանք պետք է փորձեն շարունակել երգել, վերհիշելով բաց թողնված բառերը։ Սխալվելու դեպքում մասնակցի թիմակիցը կստանա երաժշտական սառը ցնցուղ, իսկ յուրաքանչյուր սխալվելու դեպքում թիմի ընդհանուր միավորները կպակասեն 1-ով։ Ձեզ ոգեշնչելու համար պետք է ասեմ, որ մեր եթերաշրջանի լավագույն արդյունք ցույց տված մասնակիցները գնալու են Թունիս հանգստանալու, իսկ նրանց դեպի Թունիս ուղևորությունը իրականացնելու է Անրիվա տուր ընկերությունը, որը մեջի այլոց հունիսի 30-ից կիրականացնի ուղիղ չվերթներ Նուվել Էյր ավիաընկերությունով դեպի Թունիս յուրաքանչյուր երեքշաբթի։ Բացի այդ, Անրիվան հանդիսանում է Air Cairo ավիաընկերության պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանում և Վրաստանում։ Էկրաններին նշված կայք Edge այցելելով դուք ինքներդ առանց տանից դուրս գալու կարող եք կազմակերպել ձեր հանգիստը Եգիպտոս և Թունիս ցանկացած տիպի բանկային քարտով։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Եզրափակիչն է առավել, քան ակտուալ է այս ինֆորմացիան։ Ոգեշնչված եք։ Այո։ Եվ այսպես գնաց երաժշտական ջրցանը։ Ես երկերի տակ ինչքան կեփ ենք արել, սիրտս քեզ սիրելա։
սիրելա Քո սիրուն տիրելա Չթողնես որ մնամ ես մենամ Կարող եմ շարունակ սիրտս քեզ սիրելա Քո սիրուն տիրելա Չթողնես որ մնամ ես մենամ Կարող եմ շարունակ Թեկուզ այս կետս հանեմ Կարող ես սխալ եմ ցույց տալի։ Այդ չեք ջրվել ներվայնանում եմ։ 2003 թվականից Ժող ինստիտուտից ես ճանաչում եմ այս տղային, բայց չեմ տեսել նրան թաց երբևէ, խնդրում եմ ջրի։ Խնդրում եմ, գնաց։ Աղջի։ Я помню радость и смятение, и губ твоих прикосновение. Почти любовь, почти падение с обрыва. Я знаю тайну одиночества, его загадку и пророчество, и сон, который должен кончиться красиво. К единственному нежному бегу по полю снежному, по счастью безмятежному, скучая и тоскуя к далекому и грешному. Бегу по полю снежному, как будто все по-прежнему люблю я. Микит сез банок, այս պրոշները պիտի подъезда было, вот так. Я помню сны неразделенные, глаза чужие и бездонные, и наши тени отраженные с улыбкой. Я знаю боль, что не прощается, и грусть которой все кончается, и сон, который повторяется ночами. К единственному нежному бегу по полю снежному, по счастью безмятежному, скучая и тоскуя к далекому и грешному. Бегу по полю снежному, как будто все по-прежнему люблю я. Как будто все по-прежнему люблю.
Այս ֆինալորով սես տրամադրությունս պետք է քցեիք։ Մեկ ջրեիր նորմալ էլի, դա -1 միավոր։ Չգիտեմ ինձ մոտ դեժավյու է թե չէ, բայց ես այս տեսարանը ոնց որ էլի տեսել եմ մի քանի անգամ։ Պատրաստ ես Լիդուշիկ ջան։ Այո։ Շատ մի փոքր տենց շատ վստահ ասեցի։ Եվ այսպես գնաց երգը։ Լեգենդար Ալսուի Չգիտեմ ես ես երկը Դելա ոչ չգիտես որ թիմ ես ու չեմ ասում Ես չգիտեմ Звезды поднимаются выше Сумерки идет автомат Չենք կարա Значит наступила зима Небо загрузив Больше ничего не случилось Просто наступила зима Я все придумала На землю тихо опустилась Зима, зима Тот день, когда честно Ариань Свет в одиноком окне Как жаль, что это все приснилось Мне Ой, ораз, чарчы бактыр Наступила зима Գոքնենք Может, ними жерек миха Может, предрассветный роман Помнишь, мы с тобою хотели Чтобы наступила зима Тот день, когда ты мне приснился Я все придумала сама На землю тихо опустилась Зима, зима Я для тебя не погасила Свет в одиноком окне Как жаль, что это все приснилось Тебе Միած շամպուն բերեք էստեղ։ Այո, Թունիս չհասած ծայվեցին նրանք։ Լիդուշիկ ջան, այդ խես դու այդքան փոքր, որ չգիտես ալսու տյոթային։ Մեր բոլոր մասնակիցներից միակ չերքիչը այժմ եզրափակչի շրջանակներում իր ձայնը կտարածի համայն հայության էկրաններից։ Պատրաստ ես Գրիգոր։ Ես պատրաստ եմ, ուղղակի ուզում հասկանալ Դու ինչ պատրաստ ես, բայց ջրվողը Անահիտն է։ Եվ այսպես գնաց։ Սրտի բանալ է, հա, սրտի բանալ է։ Դավայ, գնացինք 96 թիվ կասետոն է ես։ Շատ ափսոս։ Քո աչքերը ծով են կապուտ, դու կանաչ ես ու ծաղկում, դու ժպտում ես արևաշխող, քո շուրթերն են վարդագույն, քեզանով է կյանքը ժպտում, քեզանով եմ երջանիկ, մի կյանք ունեմ նվիրեմ քեզ, մի հեռանա ինձանից։ Գոգ դեմքը դա սխալ, դեմքը պտի սենց էլ դեմքը։ Բայց ափսոս չեմ կարող գտնել սրտիդ բանալին, քեզ սիրեմ, քեզ շոյեմ, ամուր սեղմեմ իմ կրծքին, իմ տանջանքն, իմ սերը, պատմեմ համայն աշխարհին, քեզ սիրեմ, չսիրեմ, ախ չգիտեմ ինչ անեմ։
Հա, ես գիտեի երկրորդով։ Սերս պատմեմ, անուշ, սիրո չապեին անամ, ինձ հետ երկեր, անուշ, հավքեր, առանց քեզ ոնց դիմանամ, առանց սիրո այս աշխարհում, ինձ համար էլ կյանք չկա, էլ չեմ կարող, էլ ուշ չունեմ, ախ չգիտեմ ինչ անեմ, բայց ափսոս չեմ կարող գտնել սրտիդ բանալին, քեզ սիրեմ, քեզ շոյեմ, ամուր սեղմեմ իմ կրծքին, իմ տանջանքն իմ սերը, պատմեմ համայն աշխարհին, քեզ սիրեմ, չսիրեմ, ախ չգիտեմ ինչ անեմ, բայց ափսոս չեմ կարող գտնել սրտիդ բանալին, քեզ սիրեմ, քեզ շոյեմ, ամուր սեղմեմ իմ կրծքին, իմ տանջանքն իմ սերը, պատմեմ համայն աշխարհին, քեզ սիրեմ, չսիրեմ, ախ չգիտեմ ինչ անեմ։ Շատ բարձր տոնայնությունով է։ Էլի, հա, շարունակում, իրոք բերում։ Աբաբոս։ Հա, չէ։ Այսքանը։ -2 միավոր։ Նախքան միավորները ամփոփել է ես ուզում եմ ձեզ հանձնել նվերներ, բայց այս անգամ ոչ միայն ես, այլ նաև Hello Panda-ի հենց մեծն պանդան եկել է, որ ձեզ հանձնի նվերները, խնդրեմ, սա ձեզ, Panda ջան, թույլ տվեք ես, ահա, օգնեմ ձեզ, խնդրեմ, նվերները, ծափահարություններ, կարես այսենց անես, չէ, տենց չէ, շնորհակալություն, իսկ մենք շարժում ենք առաջ։ Եվ կրկին նախքան միավորները ամփոփելը Supermarket.am-ի կողմից այս անգամ նվերներ բոլոր մեր մասնակիցներին։ Տեսնում եք Supermarket.am-ը առհասարակ հաղթողներին ենք տալիս, բայց նաև տալիս ենք այս անգամ բոլորին։ Խրախուսված եք ձեզ զգում, խրախուսված եք, մի տեսակ մի հատ խրախուսվեք տեսնենք։ Իսկ հիմա ես ամփոփում եմ միավորները և պարզ է դառնում, թե ով է դուրս եկել սուպեր եզրափակիչ եզրափակչում և ով է առհասարակ հաղթել երկիր թե կարող ես նախագծում երրորդ եթերաշրջանում։ Պատրաստ եք և այսպես 22-26 միավորով առջևում են ինտրիգան զգում եք, ոնց եմ փոքր ժամանակ եմ սովոր ես ինտրիգաները մը և Գրիգորը և Անահիտը Սուպեր խաղ Այս փուլի կանոնները շատ պարզ են, չդադարել երգել, ինչ էլ քեզ հետ պատահի։ Խաղում են երկու մասնակիցներն էլ հերթականությամբ փորձելով առանց դադարի կատարել երգի իրենց հատվածը։ Եթե նրանցից յուրաքանչյուրին հաջողվում է հաղթահարել իրեն բաժին հասած մասը, նրան տրվում է 10 միավոր։ Այսինքն այս փորձության ավարտին թիմը կարող է վաստակել 20 միավոր։ Երրորդ եթերաշրջանի եզրափակչի սուպեր եզրափակչում մեր սուպեր մասնակիցներն են։ Այո, մեզ միացել է Նահապետը, պատրաստ եք։ 20 միավորը պետք է վաստակեք, որպեսզի Թունիս գնալու ուղևորությունը ակտուալ լինի, այնպես որ չի պիտի դադարեք երգել, ինչ էլ որ ձեզ հետ չպատահի։ Կանոնը միակ դա է մեր մոտ եզրափակչում։ Ես շնորհակալություն եմ կրկին հայտնում Շերոյան մոդայի տան այս գեղեցիկ հագուստի համար, իսկ հիմա ծափահարությունները գնաց։ Երկար, մի
Հովա! Սիրելի մասնակիցներ, ինչպես արդեն գիտեք, Armenia TV գլխավոր մրցանակը Թունիս ուղևորությունն է, որը ի դեպ Անրիվա տուրից է, իսկ որն էլ Nouvelle Air ավիաընկերության միջոցով այս տարվա ամառվանից կազմակերպում է ուղիղ չվերթներ Երևանից Թունիս եւ հակառակը։ Նշենք նաեւ, որ Անրիվա տուրը հանդիսանում է Air Cairo ավիաընկերության պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանում եւ Վրաստանում, իսկ այժմ մրցանակը հանձնելու համար այստեղ եմ ուզում հրավիրել Անրիվա տուր ընկերության Թունիսի նախագծի համակարգող եւ գործառնական մասով ղեկավար Ալվարդ Սոլոմոնյանին ձեր ծափահարությունները եւ փոքրիկ Անրիվային բնականաբար Աննա Անդրեասյանին։ Այս տարի մեզ է միացել նաեւ Nouvelle Air ավիաընկերությունը, որի միջոցով էլ իրականացվելու է ուղիղ չվերթներ Երևան-Թունիս-Երևան, հնարավորություն ընձեռելով մեր հասարակությանը բացահայտել աշխարհի եւս մեկ գողտրիկ անկյուն եւ եւս մեկ հարուստ քաղաքակրթություն։ Մեր առցանց համակարգի միջոցով booking.anrivatour.com կարող եք ինքներդ գնել տոմսեր եւ փաթեթներ, ինչպես նաեւ կազմակերպել ձեր հանգիստը։ Ճիշտ է 2020 թվականին վրա հասած աղետը COVID-19 խաթարեց մեր շատ նպատակներ, սակայն մեր հնարավորության սահմաններում մենք փորձելու ենք ամեն ինչ անել, որպեսզի կարողանանք հաղթահարել մեր առջև ծառացած խնդիրները եւ պատվով փակել եւս մեկ տարի։ Ուզում եմ նշել, որ այս տարի մեր ընկերության 10-ամյակն է եւ շնորհակալություն։ Եվ այսպիսով վստահելով Անրիվային դուք կշահեք ժամանակի եւ տարածության մեջ։ Դե ինչ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ, մաղթում նորանոր հաղթանակներ եւ անկրկնելի հանգիստ հեքիաթային Թունիսում։ Բրավո, ես կրկին շնորհավորում եմ, ես նույնպես շնորհավորում եմ, շնորհակալություն Անրիվա տուրին այս ուղեգրերի համար, խնդրեմ, փոքրիկ Անրիվա, շնորհակալություն նաեւ քեզ։ Ալեմ։ Դե ինչ եւս մեկ անգամ ծափահարենք մեր ֆինալիստերին, մեր չեմպիոններին, իսկ ես լիահույս եմ, որ մենք կրկին կհանդիպենք այս տաղավարում, որպեսզի միասին ասենք երկիր